Մենամարտը կկայանա աղջիկների միջև։ Թող մնա այս նախագծում լավագույնը։ Ձյանա, դու բոմբա ես։ Ես ինչ արեցիր։ Եվ այսպես նախագիծը լքում է Ալինա Հովսեփյանը։ Միանշանակ ես Ինային տեսնում եմ նախագծում։ Ամեն ինչ դեր արժվում է։ Իսկ ես նախագծի համար ցավոք ոչ։ Ով է նստելու Աթորին Անժելիկան է Մանեն։ Շարունակի Մանեն։ Ինձ թվում է մի բան սխալ եմ արել։ Դու հոլը ռոպե ունես, դու կարաս ամեն ինչ փոխես։ Սխալ որոշում կայացրեցի։ Ես ներողություն եմ խնդրում Ձյանայից, որովհետև ես ուզում եմ նա մնա նախագծում։ X-Factor-ում շարունակվում է լավագույների պայքարը, լավագույն երաժշտական շոյում։ Փորձեցի ձևավորել նոր խմբեր։ Փորձ չէ կարել։ Կամ թամբալ եք, կամ փոշմանել եք, որ եկել եք։ Տղեք, ինչ եք ֆոնային։ Ատելու եք ամեն մի օրը, որ մենք իրար հետ աշխատելու ենք։ Հիմա ուրախ-ուրախ խոսում են, որտեղ իրանք իրանց մասնակիցներին ընտրել են։ Ես մանտրաժ եմ ընկում։ Ես խոստանում եմ, որ մինչև ելույթի վերջը, որ պահին դուք մոտենաք բարձանակվեմ, իմ մասնակիցներից որևէ մեկ ով նստած է աթոռներին, կլքի աթոռը և այդ աթոռը կզբաղեցնեք։ Գարիկ, այո։ Անսպասելի որոշում Գարիկի կողմից։ Սաղաթ, Սաղաթ, ոնց իրարը սկսում ենք երգելը, բայց միջև է ժողովուրդ, եկեք ցանկ էս պաուզան, օքեյ։ Ձեզ կապեմ։ Բարի երեկո, բարի երեկո բոլորին, X-Factor-ում շարունակվում է լավագույների պայքարը, լավագույն երաժշտական շոյում։ Եկեք ողջունենք ժյուրի անդամներին, Անդրե։ Ավշատյան, եվ իհարկե այսօրվա հերոսը Գարիկ Պապոյան, երեք ժյուրի անդամ արդեն ձևավորել են իրենց լավագույն քարյակները և նախապատրաստվում են հաջորդ փուլին, իսկ այժմ հարց ժյուրի անդամներին, լիարժեք համամիտ եք ձեր կատարած ընտրության հետ, այդ արքիրը իմանալ, Անդրե խնդրեմ։ Իհարկե համամիտ եմ իմ ընտրության հետ և բավականին մարտական և հաղթական տրամադրված եմ ունենալ հաղթանակ X-Factors, այո, ես մի անգամից ուզում եմ մի քան X-Factors ունենալ այս անգամ։ Երեք, բավականին հուզված է անցած ամերգին և հետարքիրը իմանալ փոշմանել ես, թե ոչ։ Փոշմանել եմ, որ X-Factor-ում եմ, թե ոչ։ Այսպես ասում։ Ընտրության մասին է խոսքը, հասկացել։ Հապես, շատ ուժեղ ու տաղանդավոր մարդկանց խումբ է ընկել ինձ, աղջիկների խումբը, և ընտրություն կատարել ուժեղ մարդկանց և տաղանդավոր մարդկանց միջև շատ դժվար էր, միանշանակ։ Ընտրել եմ 4 ամենալավ մասնակցին, բայց վստահ եմ, որ
մնացածների մեջ նույնպես կային մարդիկ, ովքեր էլի արժանի էին շարունակել, բայց ցավոք սրտի օրենքը այնպես է, որ պետք է 4 հանձնի։ Էրիկ, ճիշտ ընտրություն եք կատարել արդյոք, թե ոչ, Շուշանի Կարեփշացյան։ Ինձ թվում է ցույց կտա ապագա փուլերը, ճիշտ ընտրություն է, թե ոչ, ես կարծում եմ, որ այո։ Սովորաբար ինձ համար շատ դժվար է ընտրություն կատարել լավերի մեջ, որտեղ լավերը բոլորը լավն էին և լավերից լավերին պետք է ընտրեինք։ Շատ դժվարությունով ես այդ ընտրությունը կատարեցի, ես ներքին ստրես էի տանում, երևի մի շաբաթ հանգիստ չմնացի, որտեղ այն մնացած հետ, ովքեր դուրս են մնացել, գրվել եմ, խոսել եմ, հանդիպել եմ, որպեսզի իմ ստրեսը ներսից հանեմ։ Հաջողվեց։ Հաջողվեց և բարեբախտաբար ես անցկացրեցի շատ բարդ, բայց արագ դուրս եկա այդ վիճակից։ Ինձ թվում է ընտրածներս շատ լավն են և մենք ունենք շանս սպարելու սեղանին։ Ահա, Շուշանի Կարեփշացյան, դուք դեռ հիշում եք այդ պայմանի մասին։ Գարիկ ջան, այսօր նույն փորձությունը սպասում եք քեզ։ Քիչ անց խմբերը դուրս կգան բեմ և ելույթ կունենան։ Գարիկ, ինչ սկզբունքով ես ընտրել խմբերը և ինչ ես ակնկալում տեսնել եզրափակիչ փուլում։ Երբ որ ընտրում էինք բոլոր խմբերի մասնակիցներին, տղաներին, աղջիկներին, մեծերին և այլն, ես խմբերին սկզբից հայտարարեցի, որ շատ քիչ մարդիկ կան, ովքեր միանշանակ են անցել, քանի որ ժյուրին ևս մեկ անգամ քվեարկում էր այդ մասնակիցների օգտին, կան մասնակիցներ, ում ես քիչ բալ էի տվել, որտեվ չէի տեսնում նրանց հաջորդ փուլում, բայց մյուս ժյուրիներն էին շատ բալ տվել, քանի որ նրանք հավատում են այդ մասնակցին, և այդ մասնակիցը շատ բալեր ունենալով անցավ։ Բայց այն մասնակիցները, ում ուժերին ես հավատում էի և դուրս մնացին, ինձ համար եղան մասնակիցներ, ում ես ապագայում պատկերացրեցի, որ գոնե կարող են լինել իմ խմբերում, եթե ես ունենամ հնարավորություն աշխատել խմբերի հետ։ Եվ երբ որ ինձ այդ հնարավորությունը տրվեց, ես միանգամից հիշեցի այն մասնակիցներին, ում կողքը փոքրիկ նշում էի կատարել խումբ այսպես, և այդ մասնակիցների հետ փորձեցի ձևավորել նոր խմբեր, որոնք այսօր առաջին անգամ ոչ միայն կներկայանան բոլորին, այլ նաև առաջին անգամ կներկայանան նաև ինձ։ Գարիկ Պապոյան, դե ինչ, X-Factor նախագիծն է Շանթի եթերում, Ֆիդակ և Պարնակ, և մի կարևոր հայտարարություն այս պահին։ Քանի որ 10 խմբի փոխարեն Գարիկ Պապոյանը ձևավորեց 7-ը, այսօր նա կընտրի ոչ թե լավագույն քառյակը, այլ միանգամից լավագույն եռյակը։ Այն երեք մասնակցին, ով կմտնի եզրափակիչ փուլ, ծափարենք Գարիկ Պապոյանին։ Ինչ, հաջողություն եմ մաղթում, Գարիկ, իսկ մենք սկսում ենք։ Դիմավորում ենք առաջին մասնակցին, գնացինք։ Դա դուրս մնացած երեխեքն են տասնյակներից և այստեղ կա բոլորի լուսանկարները, ընդհանրապես դուրս մնացածներից, որ հիշես, ու վիդեոները ունենք, ու հիմա ես առաջարկում եմ, որ դու հիշես այն 5 խումբը, որ դու ունես ու որը որ անցկացրել ես, որովհետև դու ինչ-որ պլանավորում էիր փոփոխություն, այնտեղ մի հատ երաժշտական խումբ կար, որ դու մտածում էիր երգչուհի բերեիր, նույնիսկ հիշում եմ, որ աղջիկներ ես հիշում եմ, որ վերջերում դժվար ես գովեցի երգը, բայց սկզբից սիրտս կայներ էր։ Մենում են 100%, 100%։ Հա, իսկ վոկալիստ կա։ Ողում ենք, վոկալիստ կա։ Լավը չէ։ Մի բան ասեմ, Գարիկ, դու կարող ես բերել 2 սալիստ ու փորձես։ Ինքը ավելի բաթ երգեց, քան կարող էր երգել։ Այսով էր ասել եք։
Իրան բերում ենք իր բենդով, իրան սպորտսմեն իրարը տեսնենք, իրան փորձում ենք գցենք երաժիշտների ֆորմատը պայելու համար, իրանք իրանց բենդով, իրանք իրանց բենդով, իրանք իրանց բենդով, բա մյուս բենդը ուրա որ Բարդ ժողովուրդս puzzle-ը հավաքել, բայց ինձ թվում է ես նույնիսկ այս ամեն ինչի մեջ մի արյակին եմ տեսնում։ Բոլորս էլ ոգևորված ենք, լարված ենք, շատ ուրախ ենք, որ հենց մենք ենք մտել, մեր խումբը այդ 6 խմբերից հենց մեկն է։ Խումբ համար 1284։ Ուրախ ենք ու մենք պատրաստվում ենք ավելի լավ հանդես գանք մյուս փուլին, որովհետև ժյուրիները մեզ նկատողությունը շատ արեցին նախորդ փուլին։ Եվ մենք աշխատում ենք շտկենք այդ բոլորը։ Դե մենք շատ դժվարությամբ ենք երկընտրում։ Մի քիչ է։ Ոչ մեկին չի խփել այս անգամ։ Տարբեր ոճեր շատ են լսում այստեղ բոլորը, դրա համար մի քիչ դժվար է երկընտրել այդ առումով։ Ալտերնատիվ։ Եթե ինչ-որ բաներ լինի ավելի լավ, քան առաջին փուլում էր, ես մեծ հաճույքով կշարունակեմ ձեզ հետ աշխատել, ինչպես երևի բոլոր խմբերի հետ։ Ինչպես կաք, ձեր կազմով արդեն կհանդիպենք աշխատանքների ժամանակ։ Ձեզ հաջողություն եմ աղթում։ Առաջի փուլից հետո տենց որոշեցինք խմբում փոփոխություն կատարել, ավելի հարմար գտանք համագործակցել մեր հենց ամենաառաջին դաշնակահարի հետ, որը որոշ պատճառներով դրանից առաջ լքել էր խումբը, այսպես ասած Գարիկ Ավաքյան։ Այո, Գարիկն է։ Երկը համարյա արդեն պատրաստի վիճակում է, կան որոշակի, այսպես ասած, էֆեկտներ, պրիոմներ, որոնք որ նորություն են մեր խմբի համար եւ որը կլինի երկրորդ փուլի ժամանակ, հենց մեր համերգին հենց կոնկրետ։ Հետաքրքիր է նաեւ որ առաջի փուլից հետո ես ինքս իմ վրա հենց ուզեցի աշխատեմ շարժվելու առումով եւ ոտս դուրս գցեցի։ Հիմա լավացնում եմ, որ կարողանամ այդ աշխատանքը գոնե ցույց տալ։ Այդ պատճառով մի քիչ հետ մնացին այդ հենց այդ էֆեկտները, բայց ընդհանուր առմամբ փորձերը շատ լավ են անցնում։ Այս քանի օրներ էս հենց այս շաբաթվա մեջ, որ մենք ամեն օր համարյա կանչում են այստեղ փորձի, ավելի լավացավ, այսպես ասած, մեր պատրաստվածությունը։ Երկը ավելի լավ ստացվեց, քանի որ մեր հետ արդեն պրոֆեսիոնալ էր աշխատում։ Իսկ մինչ այդ մենք մենակ մերոնցով ենք աշխատում, այսպես ասած։ She was warm, she came around and she was dignified. She showed me what it was to cry. I couldn't be the man that she adored. Don't seem to know, I seem to care what my heart is for. But I don't know you anymore. There's nothing where she used to lie. The conversation has run dry. That's what's going on. The fortune teller's right. I should have seen just what was there, not some holy light. But you crawled beneath my veins, and now I don't care. I have no luck. I don't miss it all that much. There's just so many things that I can't touch. I'm run dry. That's
what's going on. Nothing's right, I'm torn, I'm all out of faith. And this is how I feel, I'm cold and I am shame. Lying naked on the floor, illusion never changed. Ես ողջունում եմ ձեզ մեր բեմում եւ այս փուլում, ասեմ որ հենց ամենա առաջի փուլից էլ շատ հավանել եմ ձեր խումբը, այսօր ալտերնատիվ այս խումբը ես տեսա ավելի շատ թևավոր գիտարարներ, երբ որ թռնում եք բավականին հետաքրքիր էր, ես իհարկե կուզենայի որպեսի նաեւ վոկալիստին ինչ որ մեկը ձեզանից մի քիչ օգներ, չգիտեմ ինչի, բայց խմբում թեթև վոկալ է ուզվում մի այլ խմբի անդամի կողմից. Ընդհանուր առմամբ շատ լավ եք նայվում բեմում, բավականին հետաքրքիր եք, բեմական եք, երիտասարդ եք, չգիտեմ, ես կողմ եմ, որ այս խումբը լինի այդ երյակում. Ես նույնպես ողջունում եմ ձեզ, ուզում եմ ասեմ, որ այսօրվա ելույթը բավականի հետաքրքիր էր. Այսօր զգացվեց այդ համախմբվածությունը արդեն թիմ եք դարձել և դա շատ լավ է, որտեղ մենք դա զգում ենք ու բավականի ճիշտ էմոցիաներ են տեղ հասնում. Իհարկե շարժող ուժը այս դեպքում խմբում միշտ սոլիստն է լինում, կխնդրեմ, որպեսզի սոլիստը իր հետևից ավելի համախմբված տանի ամբողջ խումբը, որտեղ պետք չէ ընկճվել, հասկանում եմ, շատ բարդ փուլում եք գտնվում, պետք է որոշվի այսօր մնալու եք թե ոչ, բայց ստացվեց ինչ-որ չափով, ինձ թվում է, որ իսկապես այս փուլի համար բավարար է և կարող եք դուք միանշանակ շարունակել X-ֆակտորում, ինձ դուր է գալի ձեր խումբը, ես ուզում եմ եւս մեկ անգամ ծափարենք բարձրացնել։ Կամ ոգևորված չեմ ինչքան իմ կոլեգաները, որը նոր խոսեցին, որտև ես ավելի շատ բան էի ձեզանից ակնկալում. Այն ինչ, որ դուք ունեք և այն էներգետիկան և այն նոր վյուն, որը որ ամեն մեկը բերել է, դա միանշանակ կա, դրա համար մենք ձեզ բոլորս համակրեցինք, դուք դա բոլորդ ունեք, բայց իբրև խումբ դուք դեռ չեք ձևավորվել և այսօրվա ձեր ելույթը ամենալավ ելույթը չէր, համաձայնեք դրա հետ։ Իսկ եթե ես լինեի, եթե դու գայք ինձ մոտ, ես ձեր պարտադիր կվերցնեի, գիտեք ինչու, որովհետև ես այս խմորից կուզենայի ստանայի այն գեղեցիկ, իսկապես գեղեցիկ համարներ և խումբ, որը որ դու կարող եք ստանալ։ Շնորհակալություն։ Մերսի։ Լսում ենք Գարիկ Պապոյանին, խնդրեմ Գարիկ։ Տղեկ ջան, նախ շնորհակալություն ձեր ելույթի համար, անկախ արդյունքից այս փուլին պատրաստվելը արդեն որոշակի դպրոցավոր դուք անցաք, այս լարվածության մեջով անցնելը արդեն որոշակի փորձավոր դուք ունեցաք, այնպես որ այս ամեն ինչը, նույնիսկ եթե եզրափակվի այստեղ, արժեք ունի արդեն ինքն իրանով։ Շնորհակալ եմ ես ելույթի համար։
լսեցի կոլեգաներիս կարծիքները, խնդիր չկա, ես նույնպես համաձայն եմ Անդրեի հետ, որ դուք լինեք օրինակ երեակից մեկը, համաձայն եմ Էրիկի հետ, որ պետք է լիդերություն անի սոլիստը, նաև շատ կարևոր է, Շուշանի կետ եմ ախր նաև համաձայն, որ սպասելիքը ավելիներ քան ստացանք, այո, կարող եք լինել երեակից մեկը, բայց ո՞ր երեակի, ո՞ր երեակի մասին է խոսքը, եթե երեակը արդեն ձևավորված լիներ, այս երեակները բոլորը ձևավորվելու են համեմատությունով, այսինքն պետք է համեմատական բոլոր ելույթների մեջ համեմատական վերցնելով ինձ համար լավագույն երեակը անցնի, դեռ այդ երեակը չկա, որ ես ձեզ համեմատեմ, տեսեք, բացի նրանից, որ դեռ ունեմ 6 խումբ, ում հետ պետք է համեմատեմ եւ ամենաուժեղ երեքին ընտրեմ, ես իմ աչքի առաջ ունեմ նաև 12 անցած ուժեղ մասնակիցներ, ում հետ դուք պետք է մրցեք, ոչ թե մյուս խմբերի, որոնք իմ խմբում են, այլ են 12 մասնակիցներ հետ, ովքեր անցել են, և բավականին ուժեղ ու տաղանդավոր մարդիկ են անցել, նույնիսկ փոքր թերացումը այսօր կարող է ինձ թույլ չտա ձեզ տեսնել իմ երյակում. Գարիկ, այնուամենայնիվ, ալտերնատիվ խումբը քո երյակում է, թե ոչ? Ալտերնատիվ խումբը մի քիչ թերացավ իրականում այսօր այն ելույթի մեջ, որ եղավ, սպասելիքներս այդքան չարդարացան, ինչքան որ ես ուզում էի, ալտերնատիվ խումբը այնուամենայնիվ միակն է իր տեսակի մեջ, մեր խմբերի մեջ, նրանք իմ երեակում են։ Ես շատ Հաջորդ խմբին գնացինք։ Տարեսկզբի ավանդական զեղչեր Կերամ ամարացից, ընդամենը 30 օր, 30% զեղչ ավելի քան 2500 տեսականու համար, տարվա եսակի զեղչը սկսվեց հունվարի 30-ից մինչև փետրվարի 28-ը, տարվա քո հնարավորությունն է դարձնել կյանքը նորավոչ, որակյալ և հարմարավետ, այսպիսով Կերամ ամարացի սալիկների ու դեկորատիվ էլեմենտների ողջ տեսականին 30% զեղչով, Կերամ ամարացի։ Ճիշտ ասած, շատ անսպասելի էր, կոնկրետ ես այդքանը չէի սպասում, որ տասնյակում կհայտնվենք, հնգյակում այս դեպքում։ Երեք ժյուրի է եղել, երեքն էլ այո են ասել, չնայած Անդրեին դուրը մի փոքր չէր եկել, հենց այդ պատճառով մտածեցինք, որ հնարավոր է չանցնենք տասնյակ, բայց անցանք։ Հիմա ձեր խմբում սպասում է համալրում, ինչ լավ, ուրախացակ, որովհետև դուք շատ հետաքրքիր եք երկուսով, բայց մրցույթի մեջ մի քիչ տեմպերը ուրիշ են, մի քիչ նորության կարիքը ամեն անգամ չափաբաժնով ավելին է, քան կարելի է օրինակ ստանալ փոքր խմբով։ Ես իմեջով Facebook-յան հայտարարություն տարածեցի, որ փնտրում եմ DJ-ներ, ովքեր որ կարող են կենթանի beatmaking անել, և արձագանքեցին երկու տղա, Խաչատուրը և Տիգրանը, ձեզնից մեկը կլինի խմբում։ Facebook-ում տեսա Կարիկի հայտարարությունը, որոշեց իրան գրեմ ու մի երկու օրից ինձանից կոնտակտ վերցրեցին և հրավերեցին այստեղ։
Մարիամի հետ շուտվանից ենք շփվում, դեռ մի քանի տարի, Խաչատուրը չնայած որ մի քանի օր է ինձ իրար հետ շփվում ու աշխատում ենք, շատ տաղանդավոր երիտասարդ է ու փորձերը շատ լավ են ընթանում, հեշտ է իրար հետ աշխատելը։ Միանգամից միտքը ընկալում, հասկանում ու իր տարբերակով ներկայացնում է, ասում է հետաքրքիր համար կպատրաստվի։ Զենֆիրայից ենք կատարելու, կփորձենք հնարավորինս չափ ներդնել յուրաքանչյուրիս ուժերը, որպեսզի ստանանք մեր պատկերացումներով լավ համար, որպեսզի դուր գա և մեր ղեկավարին, և ժյուրի այլ անդամներին, ինչպես նաև հանդիսատեսին։ Ձեզ այս փուլում եւ բավականին այսօր հետաքրքիր ներկայացակ ինձ համար, անսպասելի հետաքրքիր, որովհետեւ Մարիամի եւ Քրիստինային առաջին փուլում մենք տեսանք ավելի ակուստիկ եւ չէի պատկերացնում, որ հնարավոր է այսօր այս խումբը ներկայանա ավելի մոդեռն DJ-ի հետ եւ Զինֆիրայի արևի դերչի երգը ներկայացնեն յուրովի իրենց կատարումով։ Ինչն է հետաքրքիր, եթե հիշում եք առաջի փուլում ես ասացի, որ պատկերացնում եմ Քրիստինային առանձին, Մարիամին առանձին, բայց երբեմն մարդիկ սխալվում են եւ Մարիամ այսօր բավականին հետաքրքիր էիք,
Լա, այսօր չգիտեմ ինչ է կատարվում քեզ հետ, Քրիստինա։ Քո այդ գեղեցիկ աչքերը, որ դու այսօր չէիր օգտագործում, գետնին էիր նայում։ Ես կուզենայի, որպեսզի այդ ուզմունքը ամեն դեպքում հաղթահարեիր, որովհետև առջևում դու էիր կանգնած, և ես կուզենայի, որ DJ-ի ներկայությունը ինչ-որ բան տար քեզ, ինչ-որ շարժ տար։ Չգիտեմ, հետաքրքիր էիք շատ ամեն դեպքում, կատարման հետ կապված կան թերություններ, բայց չգիտեմ, կարծում եմ, որ աշխատանքի շնորհիվ հնարավոր է ինչ-որ բաներ շտկվի։ Հետաքրքիր խումբ եք ձևավորել և ողջունել է այդ ամեն ինչ այստեղ մեր նախագծում։ Ես ուզում եմ ասել, որ առաջին օրվանից շատ համակրում եմ ձեր խումբը, շատ եմ սիրել ձեզ։ Իսկապես տարբերվում եք մնացած խմբերից, մասնակիցներից։ Ինձ թվում է, երգը այս պահին ձեզ ավելի խանգարեց, քան օգնեց։ Այսօրվա ելույթը անհասկանալի, ես նույնիսկ բառերը չէի հասկանում, բայց ինչ էիք երգում։ Խոսափողից հեռու էիք երգում, այսինքն նվագել ու երգելը դա շատ դժվար բան է իրականում։ Եթե նվագում ես ու երգում ես, պետք է այնպես անես, որ այդ երգն է հասկացվի։ Երգը չհասկացվեց ինձ մոտ, բայց որ ձեզ շատ եմ սիրում, դա միանշանակ մի ելույթով ամեն դեպքում չգիտեմ, այս ելույթով Գարիկը կոնկրետանա, թե չէ։ Այս Գարիկի խոսքը ինձ հիշեցրեց մի հատ անեկդոտ, ասում է, «Պամիդորը լյուբիշ», ասում է, «Կուշը դա, տակ նետ»։ Հիմա բան էր, ինքը ձեզ սիրում է, բայց դա խումբը, բայց ես ելույթի բան չասեմ։ «Պամիդորը», ասում է, «Կուշըդ լյուբլու, ատակ նետ»։ Հիմա ես մի քիչ ես… Դու պրյամը սկաժիցե, պրյամը։ Ես այդպես օպտիմիստ չեմ, ոնց որ Գարիկը ու Էրիկը ու Անդրեն, որովհետև ինձ թվում է, որ մենք տարբեր բաներ ենք լսել, ճիշտ ասած, առաջ անգամ է ինձ մոտ էսպիսի շատ կտրուկ տարբերություն կարծիքների մեջ։ Գիտեք, խոհարարական արվեստում կա ալդենտե, տենց մի հատ տերմին, հում շատ, այդ դուք այդպեսին էիք, շատ հում եք։ Ես Զեմֆիրա երգից մենակ զետարն էր մնացել, այսինքն երգ չկար։ Ես այդպես չեմ տրամադրված, ես խումբ ստեղ չտեսա ավելի շատ, նաք դուք ավելի ինձ համար ավելի առանձին, ավելի հետաքրքիր էիք, քան այն, ինչ որ ես այսօր լսեցի այստեղ, և երգի վերսիան և ձեր կատարումը, դիջեյն էր մենակ շատ լավը ինձ համար, հավատում եք թե չէ։ Կամ երգն էր, այն երգ պետք է ընտրեիք, որպեսզի ներկայացնեիք, կամ շատ-շատ հում ելույթ էր, շատ։ Կներեք, եթե ինչ-որ ձեզ բանով ցավ պատճառեցի, բայց դա ճշմարտություն է իմ կողմից, շնորհակալություն։ Գարիկ, լսեցիր ընկերներիդ կարծիքները, ժամանակն է որոշել խումբը քո երյակում է, թե ոչ, խնդրեմ Գարիկ։ Դուք փորձ չեք արել, չէ, անկեղծ հարցում եմ, փորձ չեք արել, արել եք, գիտեք ձեր ելույթը նույնիսկ առաջին փորձի օրվա համար բավարար չէր լինի, եթե ես ասեի մենք այսօր փորձ ենք անում, իմանայիք որ երկնա, գայք այս որակի փորձ անայիք, դա բավարար չէր լինի։ Այդ տիպի անփորձ, իրար հետ կապ չունեցող, չգիտեմ ինչ, ելույթ չէր սա, ժողովուրդ, շատ վատ էր։ Դուք հիմա գիտեք ոնց միանգամից փոշիացրեցիք մի քանի արդեն ձեր խմբի հետ աշխատելու գեղեցիկ տարբերակ, որ ես իմ մեջ ունեի պատկերացրած ձեր առաջին ելույթից, ուղղակի փոշիացավ, անկեղծ եմ ասում, որովհետև դուք ձեր առաջին ելույթով այնպիսի մի հատ տեղ էիք թողել ինձ մտածելու, որ DJ-ի ավելանալը ձեր խմբի մեջ ևս թևեր պետք ալիներ ձեր համար, որ այսօր մենք մի հատ թռիչք տեսնեինք բեմի վրա, այս ինչ է կատարվում։ Գիտեք հիմա որ մակարդակ ելույթ ա սա։ Ես ոնց որ այն ցանկությունը իմ մեջ ձեր հետ աշխատելու, որ մնացել էր առաջին փուլից, ինքս ինձ համար ուզենամ հիմա վերացնեմ, որ չփոշմանեմ, որ դուք չեք լինելու, օրինակ, ինձ հետ եկող
փուլում ամենակարևոր գալա համերգներում։ Ես չգիտեմ, ես առասարակ դուրս չեկավ ինչ որ արեցիք, բայց ոչ թե որ դուք դա չեք կարողանում անել, այլ դուք դա չեք ձեր մեջ չեք հասցրել այնպես էփել, այնքան չեք աշխատել ձեր վրա, որ կարողանաք այսօր այդպես ներկայանալ։ Այն որ ես ձեր մեջը տեսել եմ, դա չի կարող ոչ ոք ջնջել, դա չի կարող վերանա։ Ես չեմ կարող ասել, որ ես սխալ բան եմ տեսել, որովհետև տեսել եմ, փաստացի ես դա տեսել եմ, որ մենք դա կար որ տեսել եմ։ Իսկ ինչի է այսօր չկա, որովհետև դուք ուրիշ եզրակացություն կարող եմ անել, կամ թամբալ եք, աշխատել չեք սիրում, կամ անպարտաճանաչ եք, չեք աշխատել այնքան ինչքան որ ձեզնից պահանջում է, կամ փոշմանել եք, որ եկել եք։ Որն է այս երեքից, չգիտեմ, բայց երեքից որ մեկն է եղավ, լավ չի։ Գարիկ, այնուամենայնիվ, այս խումբը քո երյակում է, թե ոչ։ Խնդրեմ։ Եթե հաջորդ խմբերը ովքեր ելույթ են ունենալու, ձեզնից իրենց լավ ելույթներով չխլեն են հնարավորությունը, որ դուք կարող եք ունենալ ինձ հետ աշխատելու, ապա ես ձեզնից այդ հնարավորությունը չեմ խլի, ես ձեզ ասում այո այս պահին։ Եվ աղջիկներ, ասեմ, բարեկամ ձեզ։ Անսպասելի որոշում Գարիկի կողմից, իսկ մենք շարունակում ենք X-Factor նախագիծն է Շանթի եթերում, դիմավորեք հաջորդ մասնակցին, գնացինք։ Մենք եկել ենք պրեմիերա նախագծին, երգ էինք վերել ներկայացրել, հետո տենց ուշացավ պրեմիերա նախագիծը, զանգինք իմանանք ինչ եղավ, հետո պարզվեց, որ իրանք էլ մեզ են ուզում զանգենք, անչեն X-Factor ու տենց եկանք… Քանի որ փորձեինք արել հենց ակուստիկ տարբերակով ուղղակի, որ երգը տեսնեն, այսինքն տենց առանց գործի քավորման, հենց ոնց պատրաստվել ենք, տենց էլ եկանք լսումների։ Հա, սպասպենք նաև, որ ես ենք անցնելու, բայց տենց ուրիշներից լավը չլնելով, էլի, զուտ տենց լավին տրամադրված, այդքան բան։ Ինչքան ստելնենք, ուրախ կլնենք, երբ է դուրս մնանք, էլի, ուրախ կլնենք, որովհետև արդեն տենց ստեղից… Մեծ գործից հանում են արդեն։ Համ է արդեն այն ամենամեծ հաղթանակը ստեղ տարել եք, նենց թույն դեմքեր հետ ենք ծանոթացել, որ արդեն շատ լավ է ամեն ինչ։ Երկը Սարի Հովին Մեռնեմ, նա ընտրված, բայց էլի մեր ֆորմատի մեջ, իսկ մեր ֆորմատը հենց այդ, որ երաժշտությունը ֆորմատ չունենա։ Այսինքն մեր բենդի անունն է Հայջի, որ կա, դա նաև հենց մեր ոճն է, որը ոճ չունի։ Չէ, անկեղծ եմ ասում, բայց անկեղծ եմ ասում, այսինքն երաժշտության մեջ ինքը ազատություն, երգեր կան, որ իրա մեջ ֆոլկ էլ կա, ռեգ էլ կա, ես հիմնականում իմ վոկալով հիփ-հոփ եմ և ռեգի, անուշիկը ֆոլկ է, տղեկը լուրջ ռոքի մեջ խորացած են մուզիկանտները, այսինքն բոլոր տերմինները կան, ու տվյալ երգը ինչ պահանջում է, կոնկրետ Սարի Հովին Մեռնեմ, առաջի մասը աշխատել ենք հնարավորինս վոկալը, ֆոլկը, օրիգինալը պահենք, իսկ երկրորդ մասը արդեն կներեք։ Ես եմ ու տենց նախապես ասում եմ կներեք, մի երկու նոտա է մնացել հիմնական իրակառուցվածքից։ Սարերի
առաջի փուլից արդեն տարբերվող հայջի խումբը մենք հիշում ենք, նկատել ենք եւ դուք այս փուլում եք։ Հովանես Բադալյանը այս գեղեցիկ ստեղծագործությունը, որը որ ընտրել եք եւ ձեր տարբերակով ներկայացրել եք, ողջունելի է իհարկե։ Ես միայն ամենասկզբում, երբ որ դուք եք կատարում հարմոնիաների հետ այդքան էլ համաձայն չեմ, որովհետև իհարկե կուզենայի, որ քանի որ սպասվում էր երգում այսպիսի շատ անսպասելի երևույթ, ինչպիսին որ երկրորդ վոկալիստներ, կուզենայի, որ սկիզբը ամեն դեպքում լիներ մոտ մի քիչ օրիգինալին, որովհետև դուք շատ գեղեցիկ կատարում եք հայկական ժողովրդական երգեր, լավն էիք։ Հնարավոր է այս փուլում լինեն ինչ-որ թերություններ, հուզմունք, չհասցնել, հավաքվել եւ այլն, բայց այն, որ տարբերվող եք, դա ակնհայտ է, տարբերվում եք։ Շնորհակալություն շատ։ Ձեր խումբը բաղկացած է լավ երաժիշտներից, լավ սոլիստներից, դա միանշանակ։ Դուք կարող եք տարբեր բաներ նվագել ու շատ հետաքրքիր մատուցել, բայց այսօրվա ելույթը նախ ինձ համար անհասկանալի էր, ինչու այդ երգը ու ինչու այդպես, որովհետև այնտեղ սեմպլի մեջ ինչ-որ ձեն ջութակներ էր նվագում, որ արաբական եսի մինչեր էր նվագում ու ինձ միանշանակ խանգարում էր, էլ չեմ ասում այդ լատինական անցումները, որը չէր նստում ոչ մի ձև հարվածայինների հետ, ինձ դա միանշանակ խանգարեց ու չգիտեմ, ինձ թվում է երգեր կա, որ կարելի է ուղղակի տենց չսարքել, կարելի է այդ երգերը մնան հենց ոնց որ կան, միանշանակ ես կողմ եմ քավերների, բայց քավերի տեսակներ էլ կա, կարելի է այսպես անել, գարմոնիա չփոխել, նոտային չկպնել, չգիտեմ, այս ամեն ինչը ինձ միանշանակ դուր չեկավ, բայց խումբը լավն է, շատ եմ հավանում ձեր խումբը ու այն առաջի ելույթը հիշում եմ մինչ այսօր, որը ինձ ավելի շատ էր դուր գալի։ Ընդհանուր առմամբ գարիկն է որոշելու, բարդ իրավիճակի մեջ եք դնում ամեն դեպքում ձեր խմբի ղեկավարին։ Առաջինը ես ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեր ելույթի համար, շնորհակալ եմ։ Եվ ես համաձայն չեմ, որ Գարիկը բարդ ընտրության առջև է կանգնած։ Այսօր համաձայն չեք ընդհանրապես։ Ես այսօր ձեր հետ ընդհանրապես համաձայն չեմ։ Այսօր ուրիշ նախագծի եք ընդունել։ Ոչ։ Ես ուզում եմ ասել, ինչու ծանր չի իր աշխատանք այսօր, որովհետև դուք պատրաստի խումբ եք։ Եվ այս երեք ելույթից բնականաբար ամենապատրաստվածը եւ ամենապրոֆեսիոնալը դուք եք։ Կարելի է շատ բաների հետ համաձայնվել կամ չհամաձայնվել երկեցողության մեջ եւ ձեր առանջարովկայի մատուցման մեջ, կարելի ես ողջունում եմ ձեզ, ես շատ կուզեի դուք պրոյեկտում շարունակեք, որտեւ դուք ունեք մեծ ապագա, շնորհակալություն։ Չէ՞ դե որ միշտ դրական լսեմ, մի քիչ այդ ամենիջի անկեղծությանը արդեն էլ չեմ հավատա, այնտեղ որ օքեյ է։ Ես անկեղծ եմ ձեզ հետ։ Չէ, ձեր մասին չէ, որ ասում եք կարծիքները երկեցողության հետ կարող է չհամաձայնվել, հա, դա օքեյ է, նորմալ է, պատերի։ Դա եմ ասում, մերսի։ IG Գարիկ, լսեցի տարբեր կարծիքներ, ժամանակն է որոշելու Հայջին քո երեակում է թե ոչ, խնդրեմ։ Հարգելի Հայջի, ինչը ճիշտ է, ճիշտ է, դուք երաժիշտներ եք, դուք փորձ ունեք, դուք ավելի պատրաստ եք, քան սկսնակ մասնակիցները, բայց չէ՞ որ նաև սպասելիքները ձեզնից, սպասելիքներ են երաժիշտներից, ավելի պատրաստներից, ավելի փորձվածներից, սպասելիքները տարբերվում են այն սպասելիքներից, որոնք ես ունեմ օրինակ նոր սկսնակ մասնակիցներից։ Ռեգի վիճակը հենց առաջին ձեր ելույթից հասկացանք, որ արկա է ձեր խմբում։ Ինձ համար միշտ ձեր խմբում ռեգին եղել է սովորական վիճակը, դա պետք է լինի, իսկ համնոհոտը եւ ֆիշկա կոչվածը եղել է Անուշի ժողովրդականը։ Եվ այդ կոմբինացիան ինձ միշտ հուշել է, որ ձեր խումբը կը ֆանտաստիկ հրաշալի ու անակնկալային ելույթներ ունենա։
բայց եթե որ այսօր Անուշի ժողովրդականի ժամանակ ես ոչ մի տեղ չփշակաղվեցի, ոնց որ առաջին անգամ էի լսել, ես հասկացա, որ ես այն ելույթը չի, որ ես կսպասեի Հայջից մրցակցության մեջ իրանց տեսնելու համար։ Հետո ելույթը ես օքեյ, առասարակ խնդիր չունեմ էկլեկտիկ երաժշտության հետ, հա, ժանրային տարբեր մոտեցումների հետ, բայց իրանց մեջ նյուանսային մի բան կա, չկա ճիշտ բանաձև դրան, ուղղակի նյուանսային մի բան կա, էլի, որ կամ լինում է, կամ չի լինում, օրինակ ժողովրդականից անցումը դեպի բլյուզ սոլո, հետո ռեգի, հետո հարդ ռոք սոլո, հետո վերջ, ինքը սենց է հնչում, բայց դրան կարող է այնպես մոտեցում լիներ, որ իմոց սենց չլիներ, բայց իմ տենց էլ մնաց, ոնց որ իրականում հնչում էր, չգիտեմ ինչ էր այդ իրականում, էլի, այնքան անբնական էր այդ ամեն ինչը, փորձում եմ միտեղ սենց գոնե գտնեմ, կախվեմ, բայց ես կուզեի այսօր ինձ համար բացի նրանից, որ օրը լարված էր, նաև լիներ օր, որտեղ ես կտեսնեի այն պոտենցիալը, ում հետ ես մրցելու եմ այս մարդկանց մասնակիցների հետ, իրանք հիմա ուրախ-ուրախ խոսում են, որտեղ իրանք իրանց մասնակիցներին ընտրել են պինդեն, ես մանտրաժ եմ ընգնում, հասկացեք, ես օրինակ անկեղծ եմ ասում, ձեր խմբից, ձեր պոտենցիալից շատ ուժեղ եք դուք ու շատ եք, մի քիչ ավելի պինդ բան եմ սպասում, մրցակցային եմ սպասում, բայց ես ոնց պետք է գնամ մրցույթ ձեր հետ, եթե դուք լինելով փորձվածները, երաժիշտները, ժողովրդական այդ տեսակ երկածը ոնց որ Անուշներ, սենց օրինակ լարվածության մեջ ինձ պահեք, դենց հիմա ես ոնց, իմ ընտրությունը ոչ թե բարդ է հիմա ու իրավիճակը բարդ է հիմա, որ չգիտեմ ախր ես ուժեղ մասնակիցների մեջ ձեզ ոնց տեղավորեմ, իմ ընտրությունը բարդ է, որ ձեր նման իմ պատկերացած ուժեղ մասնակից այսօր այս տեսակի պատրաստվածությունը ցույց տալիս։ Ամենայն դեպս Հայջի խումբը քո երեակում է, թե ոչ։ Սպասում եմ։ Քանի դեռ ես ունեմ մեկ աթոռ ազատ, ես ձեզ չեմ կարող այսպես հեշտ բաց թողնել, ես ձեզ ասում այո։ Հայջի խումբը զբաղեցրեց իր տեղը, իսկ մենք շարունակում ենք դիմավորել հաջորդ մասնակցին։ Շատ-շատ էր տպավորությունները, մենք մեր ելույթից այդքան էլ գոհ չէինք, որովհետև մեր սպասածը չէր, ավելի ճիշտ մեր մեղավորությունները, որ տենց հաջողված չեղավ մեր ելույթը, բայց էլի գոհ ենք ու չգիտեմ, այդ որ ամենավերջինն էինք ամբողջ պրոյեկտի երգելու, այդ մի քիչ պատասխանատվություններ, որովհետև փակումը մենք ենք կատարելու, ու մեզնից էր կախված կամ լավ կլինի, կամ վատ կլինի, բայց անցանք ու դրա համար շատ ուրախ ենք։ Անակնկալ էր շատ, որ զանգեցին, հետ կանչեցին, համենայն դեպս շատ ուրախ եմ։ Հիշում եմ տպավորությունները մեր բոլորիս, քո վոկալից, էներգետիկան, ամեն ինչի հիշում ենք, մեր ուզածը գտանք պակասի մասով, շատ համով կլիներ, որ նույն որակի վոկալով ունենայինք մենք նաև աղջիկ ձեր խմբում։ Երգչուհին, որ պատկերացրել ենք ձեզ հետ, որ պետք է աշխատի, դա Արուսիկն է։ Նաև կարծում եմ իմ մեղավորությունը կար, որ տասնյակ չէի անցել, որովհետև ռիսկերը լավ չէի հաշվարկել երգի հետ կապված և ոչ ձեռնտու երգեի ընտրել և թերացա, բայց շատ ուրախ եմ, որ նախագծում եմ ու տղաների հետ եմ ելույթ ունենալու։ Չէ, հիմա ավելի լավ է, որ կա Արուսի, որովհետև մենք շատ նեգատիվ ենք, ինձ թվում է եղել տենց շատ չոր, սենց ագրեսիվ մի բան, հիմա Արուսիկը սենց շատ սիրուն, լույսի պես սպիտակ, մեզ սենց աղիս լուսավորում է, ավելի հետաքրքիր է, հետաքրքիր ավելի էլի։ Ընտրել ենք Little Mix Secret Love Song երգը, որովհետև առաջին ելույթին կատարել ենք ուրախ ու ավելի դրայվով երգ, ու քանի որ այս փուլին ուզում ենք, որ ժյուրին մեզ տեսնի ավելի
կոկիկ սահմանների մեջ չասեմ, ավելի կոկիկ տեսնի մեզ ու տեսնի այդ տխուր, հա, երաշտական ոճի մեջ, ուրիշ ժանրի մեջ, այսինքն մեզ տեսնի ու հասկանամ ենք մեր հնարավորությունները, մենք ինչ կարող ենք անել ու ինչքան կարող ենք անել։ Միստվում է բոլոր խմբերը միտում ունեն հաջորդ փուլ անցնելու, ոչ թե նրա համար, որ ավելի հայտնի դառնանք կամ ավելի, ուղղակի այնքան շատ բան ենք ստեղ սովորում, ամեն անգամ, ամեն փորձից, ինչ որ մի այդ նոր բան ենք վերցնում, ինչ որ մի նոր բան ենք սովորում, դրա համար ցանկալի է երկար լինել պրոյեկտում, ավելի շատ բան սովորելու, ավելի շատ բան տեսնելու, այսքանը։ When you hold me in the street, can I kiss you on the dance floor? I wish that it could be like that. Why can't we be like that? 'Cause I'm yours. We keep behind closed doors. Every time I see you, I die a little more. All the moments that we steal is a question of force and never be enough. Հայացքի տան վերջ մտքերը տանում են դեպի տիեզերքի տանիքը ժամանակից հեռու կարողությամբ լռելու դիմավորենք տիեզերքի արևածակը աստղերին ծնող աշխարհի ամառը աշունը ձմեռը գարունը դեպացի դուդուրը ու կգա քո դուրը ադամից եվայից ռոմեո ջուլիետից ու նման մեղքերից հեռու չնայած դառը լա հուշեր են օրը որ գիշեր էր ու ուշեր իմ ու քո մեջ վառում էր լիքը հույսեր մեր միջև կանգնած էր մեկը ով կոչում էր իրենց էր խաչմերուկի մեջ տեղում խաչվեց ինգ ու հենց տեղում արեցիր մի մեջ բերում դու իմն ես ու իմ խրտում Like you do when you with him doesn't feel the same. Okay. Would you leave? I was already to sail down. Or would you play here? Stay, stay. Girl, you know this. We got a long very soul plans. Let's go. When you Քայլով դառնում ես ես, բացում աչքերը սփրում դիմացս տիեզերքով ասում ես տես, քո հումորը բարևիտ պես ամաչկոտա ու խնդալու մտածում ես պոեզիա, թե ուղղակի ռեպ եմ կարդում, կարդում եմ ինչ իմ ներսում վառում այնձ ու գրգռում, կամիները չեն մտածում չարաբարի տգեղ սիրուն, գալիս են ու սիրտ են բուժում ու իմ նման գիժ են դառնում, երբ գրում եմ քո մասին մերկացնում եմ իմ օգի, երբ խոսում եմ քո մասին լրություն ես բանում ասատին ատում եմ սևակի սրբերին օկեր ծերեց պեցի զրեցեցի զրեցեցի I wish that it could
Տեսնելով այս խումբը ուրախ եմ, որ նրանք մեր նախագծում են։ Այս պահին տխրում եմ քեզ համար, որովհետև կարծում եմ այս խումբը բեմում հայտնվելով պետք է արդեն 3 աթորներից մեկին նստած խումբը տխրի։ Ես ողջունում եմ Արուսիկին եւ Գարիկի ընտրությունը։ Շատ համահունչ եք, շատ գեղեցիկ են ձեր երկուսի ձայները իրար հետ, ձեր տեմբրերը իրար հետ։ Բավականին սիրուն նաև գեղեցիկ նայվում եք բեմում, շատ ճիշտ հագուկ ապով եք ներկայացել, շատ էսթետիկ, իսկ ես սիրում եմ, երբ որ մարդիկ հարգում են բեմը։ Երբ մինչ ձեր ելույթը մասնակցում էին այլ խմբեր, ում ես իսկապես համակրում էի, բայց այդպես էլ լավ կատարումներ չտեսասում, տեսնես ինչի չեն այդ մարդիկ պատրաստվել ու ինչի չեն լուրջ վերաբերում իրենց ելույթին, այսինքն պատրաստվել են, բայց ինչ են նման երգեր ընտրել, ինչ են վատ կատարում այսօր, ու վախենում որ այդպես էլ շարունակվել իսկապես։ Երբ հայտնվեցիք դուք, նախ անակնկալ էր ինձ համար ձեզ երեքով տեսնել, որովհետև տղաների արդեն որպես խումբ համակրում էի, իսկ Արուսիկը մի յուրահատուկ փայլ տվեց ձեր խմբին։ Հանդիսատեսը վստահ եմ ձեզ շատ է սիրելու։ Ես ձեզ տեսնում եմ եռյակում, միանշանակ Գարիկ եռյակում տեսնում եմ, թե Գարիկը կտեսնի քեզ։ Ես շատ եմ սիրում Գարիկին, շատ-շատ, որովհետև եւ հավատում եմ, որտեղ ինքը շատ տաղանդավոր է։ Եվ այս այսօր դուք որ երեքով բեմի վրա եք, էլի նորից ինքնա։ Գարիկ, ես քեզ շատ եմ սիրում։ Ես շնորհակալ եմ Գարիկին, որ ինքը զգաց եւ տեսավ այն, ինչ որ մենք այսօր բոլորս վայելեցինք։ Մենք իսկապես վայելեցինք ձեր ելույթը, դա նոր շունչ էր, հետաքրքիր էր, որտեւ առանձնանում էր ինքը Գարիկի ոճով, էքսպերիմենտ էր եւ ստացված էքսպերիմենտ։ Շնորհակալություն Գարիկին։ Գարիկ, ինչ կասես, այս խումբը քո երեակում է, թե ոչ։ Ինչ խոսք, համաձայն եմ ընկերներիս հետ, իրոք լավ ելույթ եք ունեցել, իրոք ոչ մի վարկյան կասկածելու առիթ չեք տվել, արդյոք այս խումբը արժանի էր այս կազմով լինելու, թե ոչ։ Այն պատկերացրածը, որ կար, երբ որ ես ձեզ հավաքեցի ու ասացի, որ դուք խումբ եք լինելու, այսօր բեմի վրա կատարվում էր, բայց մեկը մի թույլ տեղ կա այս ամեն ինչի մեջ, մի անբնական կղզիացած մաս կա, որը ռեպի մասն է իրականում։ Փորձում եմ համակերպվեմ, հիմա տեսնեմ այդ ոնց կարա ձուլվի, բայց չեմ հասկանում ինչը չի ձուլվում, ոնց որ կապ չունենա, երևի դրա համար չձուլվի, ամենացավալի բանն եմ հիմա ասում, ոչ թե որ պետք է ինչ-որ բան փոխվի, որ դա ձուլվի, այլ ոնց որ կապ չունենա ուղղակի, ոնց որ մաս չեմ կարող ասել։ Եթե որ դուք առաջին անգամ ելույթ ունեցաք, մեր կարծիքները այնպես չէր, որ ասում էին մեր կարծիքները, որ դուք հրաշալի ելույթ եք ունեցել, ինչ-որ մի մասնիկ եք արդեն, դուք անհասկանալի բան եք առաջին անգամ ներկայացրել, բայց յուրահատուկ անհասկանալի, որ դա մեզ հուշեց, որ սանից ինչ-որ բան կարա դառնա, դուք փախած եք, դուք ինչ-որ յուրահատուկ եք, հետաքրքիր եք, ու այդ ամեն ինչին, երբ որ հիմա ավելացել է Արուսիկը, իրոք արդարացել է այդ վիճակը, բայց
ինք չի դարձել են, ինչ որ պետք է դառնար։ Գարիկ, մենք բոլորը սպասում ենք քո որոշմանը։ Մի բան ունեք ձեր մեջ, առաջին անգամ անցել եք անբացատրելի ու անհասկանալի, հիմա երկրորդ անգամ անցնում եք էլի անհասկանալի ու անբացատրելի, դուք իմ երեխաներն եք։ Եվ այսպես Գարիկ, խումբը քո երյակում է, իսկ դա նշանակում է, որ նստած երեք խմբերից մեկը պետք է լքի նախագիծը։ Հարց, որ խումբը դա կլինի Հայ-Ջի խումբը, դա կլինի ալտերնատիվ խումբը, թե Մարիամը, Քրիստինան և նրանց միացած դիջեյը, խումբ, որ դեռևս անուն չունի։ Խնդրեմ Գարիկ, ով է լքում նախագիծը։ Սպասում եմ քո որոշմանը։ Այսպես Գարիկ, ով է լքում նախագիծը, խնդրեմ։ Նույնիսկ քաջ գիտակցելով, որ գոյություն չունի իդեալական բանաձև 7 խմբից առանձնացնելու այն երեքին, որ կգոհացնի համ հանդիսատեսին, համ հեռուստադիտողին, գիտակցելով, որ միշտ լինելու են մարդիկ, ում սրտով դա չէ, ես շատ մեծ ցավով, շատ մեծ հիասթափությամբ դեմ գնալով իմ իսկ պատկերացումներին, որ ունեի, ցավոք պետք է հրաժեշտամ Մարիամին, Քրիստինային և Ջիջին։ Բարձր, հա, եկեք ծափարենք։ Այս խմբին, անուն ունեցող խմբին, բայց իշտամին գրացում։ Եվ ծափարությունով ճանապարհում ենք, շնորհակալություն ձեզ։ Մասնակցեցիք X-Factor-ին։
Սափարեն Գարիկին նա կատարեց իր առաջին բախ որոշումը, բայց ինձ թվում է ամեն ինչ դեռ առջևում է։ Դիմավորը մենք հաջորդ մասնակցին գնացինք։ Մեծ շոկ էր մեր համար այդ 4 այոները, որով մենք անցանք հաջորդ փուլ եւ ընտրվեցինք լավագույն 6-ակում խմբերի։ Անսպասել էր երևի շատ նրանից, որ նոր խումբը քիչ բեմեր էր տեսել եւ այլն եւ այլն, ու ինչ որ իսկապես փորձություն էր, այսինքն մարդիկ կան, որ ելույթներ ունեցել են, իրանց համար այդ առաջի փուլը կարող է ինչ որ նոր բան չէր կյանքում, մեր համար բավական նոր բան էր, մեծ դալիճ էր բավականին։ Կար էլի այդ վախը, մտահոգությունը, բայց շատ հաջող անցավ։ Շատ անսպասելի, չէի սպասում զանգ, որ զանգելու են։ Շատ անսպասելի զանգեցին եւ ասեցին՝ եկեք խմբերի հետ կապված ձեզ պիտի լուր հայտնենք։ Դե որ զանգեցին, գիտեի 11-ի նման պետք է գանք, ասենց բոլորը կանգնեն եւ խմբերը հայտարեն, ովքեր են խմբերում, եւ շատ անսպասելի, որ եկանք, նստեցին, ու ասեցին՝ դու խմբերում ես, պետք է աշխատես խմբի հետ։ Հաջորդ բենդը, որտեղ որ կլինեն կադրային փոփոխություններ, The Steps Band-ն է ձեզ համալրելու հնարավորություն ունի, Ռաֆայելը, Ռաֆայելին, Ռաֆայելին։ Ինչն ասած, որ իմացանք, որ Ռաֆայելին ընդգրկել են մեր խմբի կազմ որպես վոկալիստ, մեր համար էլ էր դա լուր, հա, այսինքն զարմացանք բոլորս, բայց ծանոթանալուց հետո արդեն մի քիչ շփվելուց ու միանգամից ծանոթանալուց հետո, որ գնացինք արդեն փորձատեղ, ինչ որ բան փորձեցինք ծանոթանալ իրար հետ որպես երաժիշտ, արդեն հասկացանք այն, որ կան են բոլոր նախադրյալները, որ մենք կարանք իրար հետ աշխատենք։ Շատ հաճելի է աշխատել, ասենք խմբի հետ, որ ասենք ժող երգը կարելի է ասենք խմբի հետ աշխատել։ Նորություն է ժողովրդական երգի մշակումները, այո։ Մենք ունեցել են երգեր, որ եղել են Արտասամանյան, ինչ որ ժողովրդական փոքրիկ հատված փորձել են կորտացեն երգի վրա, բայց որ ժողովրդական երգը մշակենք, դա ինչ որ քիչ բարդ բան է, նախ եւ առաջ։ Երկրորդ հերթին է մենք չենք փորձել այդպես բան։ Բավականին պատասխանատու բան է, որովհետեւ չի կարելի ժողովրդականն այնպես անել, որ լավ չստացվի։ Շատ ուրախ ենք, որ ինքնա, որովհետեւ մարդու հետ աշխատելու համար քիչ-քիչ այլ մենակ տաղանդ լինի, ես կար ժամանակ եմ ճանաչում Ռաֆայելին, բայց մենք բոլորովս ուղղակի հարգում ենք իր մարդ տեսակը, որովհետև ինչ-որ անհասկանալի, անբացատրելի, այն հայ համեստ, բայց ուժեղ տղամարդու այդ բանը կարելի իր մեջ, քիչ անբացատրելի բան է, բայց իր երկի վրա աշխատելու ժամանակ լրիվ բացվում է։ Barbar neng sirhani,
քանի նա մենք քեզի հիրանի Ուսումնեմ The Steps Band-ին մեր բեմում, մեր նախագծում եւ ուզում եմ ամենասկզբում քեզ շնորհակալություն հայտնել, որ դու համաձայնվեցիր եւ լսեցիր մեր խորհուրդը, որ հնարավոր է ձեր խումբը ներկայանա այլ վոկալիստի հետ։ Հետո անցնեմ իհարկե Ռաֆայելին, որը որ իմ տասնյակում էր եւ ցավոք սրտի չանցար իմ քարյակ, բայց ցավոք սրտի այն շաբաթներում ինչ եմ ուզում նկատել եւ ասել քեզ, որ տարիներով մարդիկ լինում են շատ հայտնի երգիչներ, ունենում են բեմում փորձ, բայց այդպես էլ նրանց բախտ չի վիճակվում այսքան արագ եւ այսքան շուտ կենթանի նվագախմբի հետ ելույթ ունենան, որովհետեւ դրա համար պետք է շատ մեծ գումարներ, շատ մեծ փորձ, բայց այսօր դու իմ տասնյակում դուրս մնալով դու այսօր Գարիկի իհարկե wild card-ով, որովհետև նա քեզ պատկերացրեց իր 7 խմբերից մեկում որպես մենակատար, տվեց այդ հնարավորությունը քեզ եւ ես ուրախ եմ, որ եւս մեկ անգամ առիթ ունեցանք քեզ այստեղ տեսնելու եւ վայելելու։ Ապրեք, շնորհավորում եմ ձեզ։ Հիմա որ խոսեմ, էլի կասեք խոսումա, բայց իսկապես խումբը իմ սիրելի խմբերից է եղել։ Անկեղծ այդպես էր։ Ռաֆայելին շատ էի սիրում, ինչքանով քո ներկայությունը հիմա արդարացվեց, դա արդեն հարցի մյուս կողմն է, որովհետև խումբը առանձին կյանքով էր ապրում, դու բեմում ոնց որ քո ապսեի մեջ չլինեիր։ Դու փորձում էիր, նույնիսկ երկն էր ընտրված այնպիսին, որ դու ավելի հեշտ կարողանաս քեզ ներկայացնես, որովհետև դու ժողովրդական այդ երկերի մեջ քեզ ավելի լավ ես զգում, բայց մեկը ինչ-որ բան կար, որ չէր կպնում։ Պլյուս եղբայրները առանձին էին, Ռաֆայել առանձին։ Ծափարենք Ռաֆայելին։ Շնորհակալ եմ։ Դե դուք իսկապես ես ավելի շատ այսօր համենդեպս ավելի շատ սպասելիքներ ունեի բոլորի ելույթներից, քան լսեցի, իսկապես եմ ասում։ Ուտով լսել եմ ձեզ բոլորին առաջի փուլերում ու տեսնել եմ, իմանում եմ ինչքան դուք հետարքիր պոտենցիալ ունեք, բայց կոնկրետ ձեր ելույթի ժամանակ պազլ էր, այսպես անկապ 4 կտոր, որը որ իրար հետ չկպավ։ Չոր հետարքիր բաներ արեցիք, բայց շատ քիչ էր, որպեսզի դա կարելի էր համարել լիարժեք կատարում, լիարժեք համար։ Ես հասկանում եմ, որ դուք նոր եք բոլորդ իրար հետ, դեռ ժամանակը քիչ էր, որպեսզի իրար հասկանաք, այդ ամեն ինչ հասկանալի էր։ Դրա համար դուք ունեք նաստավնիկը ձեր, որը ինքը որոշի ինչ անի ձեզ հետ ապագայում, կանի թե չի անի, բայց ամենդեպս շնորհակալություն ելույթի համար։ Ռաֆայելը տպավորվել էր իմ մեջ, իր ելույթը, տեսակը, վիճակը շատ էի ուզում, որ Ռաֆայելը լիներ խմբերի մեջ, բայց էլի այն ինչ որ ես պատկերացնում եմ, որ ես խումբը պետք է լիներ, ու ձեզ փոխանցել էին պատկերացումները, Ռաֆայելի ժողովրդական մասը եւ ձեր էքսպերիմենտալ մասը առհասարակ չեմ տեսել բեմի վրա։ Ես փորձեցի Ռաֆայելին վերել ձեր խումբ, բայց դուք էլ պետք է գայիք, այսինքն Ռաֆայելը եկավ դեպի ձեզ, բայց դուք չեք եկել առհասարակ դեպի Ռաֆայելը։ Հասկանում եք, դուք խումբ չեք, դուք երաժիշտների, հիմա ուղղակի երաժիշտներ եք, որոնք հավաքվել են իրար հետ, ինչ որ բան են նվագում։ Դուք գործիքավորում եք արել երգի վրա։ Երևի առհասարակ հաշվի չառնելով երևի միջավայրը, որտեղ այդ գործիքավորումը պետք է հնչի, տեսակը, որտեղ շատ ոնց որ Մալիբուի սրճարաններից մեկում ֆոնային երաժշտություն լիներ, որի վրա միքսել էին օրինակ Շիրխանի
երգը։ Պիպեն ֆերեպը շատ տղեկ ինչ է ֆոնային։ Դուք շատ լավ երաժիշտներ եք, բայց դուք ֆոնային երաժիշտներ եք, ոնց որ նստած լինենք ինչ որ միտեղ ու այդ ֆոնը տենց գնա։ Բայց ձեր մոտեցումը երաժշտական, որ այսօր արդեն գաղափարը, որ Շիրխանի երգը պետք է հնչի ուրիշ վիճակի մեջ, ինքը արդեն թույլ է տալիս ձեզ լինել մի քիչ կրեատիվ, չնվագել ձեր սովորական գարմոնիաների վիճակների մեջ, նորություն անել, ինչի՞ չեք արել, ինչի՞ չեք անում, տղեկ, մի ասեք չեմ կարողանում, դուք ամենաշատն եք դա կարողանում, ինչ եք ֆոնային նվագում, ինչ եք մնում երաժիշտ չեք դառնում խումբ, չէ՞ որ ես խումբ եմ ուզեցել ձեզնից ձևավորեմ, բայց դուք խմբի տպավորություն չեք թողնում, դուք ուղակի այսօր այս երգչի հետ պահում եք գարմոնիաները, որ ինքը երգի իրա երգը, հա դե սոլոյի ժամանակ նա եկել, էտել եք անում, դե բասը բան, ինչ եք ստանդարտի մեջ մնում, ասում եմ առաջին հայացքից այդքան էլ լավ բաներ չէ, բայց շատ եմ ուզում, որ սա լավ բանի համար ասած լինեմ, որտեղ ես տեսնում եմ ձեր մեջ այդ, բայց ինչ եմ ես տեսնում, ինչի դա չի երևում, ուղագրությունը 5, միտքը 2-ս։ Եվ այնուամենայնիվ, Գարիկ, այնուամենայնիվ հիմա չեմ կարող որոշումս կայացնել, քանի որ The Steps Band-ի հետ ես 2 սոլիստ եմ առաջարկել, որ լինի Ռաֆայելը, ու մեջ այդ պոտենցիալը տեսել եմ, շատ եմ սիրել իր ելույթը, եւ ունենք եւս մեկ երգչուհի, որ հիմա կմիանա, Թամարա Խուբլարյանը, որը նույնպես չէր անցել տասնյակներ, բայց տպավորվել էր իմ մեջ որպես իրոք յուրահատուկ երգչուհի, հիմա տեսնենք Համարա Խուբլարյանը ինչպես ելույթ կունենա The Steps Band-ի հետ։ Չհուսահատվեք առաջին խոսքերից, հուսով եմ, որ ես երկրորդի մեջ ինչ-որ մի բան կտեսնենք, դուխով ու հավեսով։ Ռաֆայելին առաջարկենք ժամանակավոր նստի աթոռին, դուրս կասկածեք, խնդրեմ։ Գրավորում ենք Թամարային, Steps Band և Թամարա, տիկնայիք եվ պարունենք։ Ես աղջիկների տասնյակ չանցա ու դրանից հետո ես մտածում էի, որ ինձ հետ չեն կանչի, չեմ կարող հիմնավորել ինչ պատճառներով, բայց այդպես էի մտածում, զանգեցին, կանչեցին, ասեցին, որ խմբում պետք է ներգրավեմ, շատ ուրախացա ու չէի պատկերացնում ինչ խմբի հետ պետք է աշխատեմ։ Տարբերակ 2, մի խումբ, որը ունենա հրաշալի երգչուհի, եւ այդ երգչուհին է Թամարա Խուբլարյանը։ Երբ որ մենք ծանոթացանք, հենց առաջին օրվանից մենք սկսել ենք միասին աշխատանքները, ու ես ամեն պահի համոզվում էի, որ ես այն խումբն է, որի մասին ես միշտ երազել եմ, ու իրանց եմ շատ շնորհակալ, որ սենց ջերմը մթնոլորտ էին ստեղծել ու ես ինձ զգում էի իմ ընտանիքի մեջ։ Երգը, որ ընտրել ենք, Ադելի երգերից է, երևի ամենամեծ խնդիրը նա էր, որ մենք որպես խումբ փորձ չունենք երգչուհի հետ աշխատելու, և Թամարանը փորձ չուներ խմբի հետ աշխատելու, դրամադրվածությունը հաստատ հաղթականով բարձր, քանի որ ամեն մարդ ավելանալով խմբին ինքը ինչ-որ նոր բան ավելացնում, մենակատարի դեպքում եթե ինքը կարող ավելացնել մենակ իր հասկացողությունը երաժշտության մեջ, այս դեպքում մենք ունենք 6 հոգի, որոնք ամեն մեկը իրանց տեսանկյունները այդ երաժշտության մեջ մտցնում են ու դա ընդհանրապես լցնում է, շատ տարբեր երանգներ է տալ այդ ամեն ինչին։ Of your face, God only knows why it's taken me so long to let my terms go. You're the only one that I want. I don't know why I'm scared, cause I've been here before, have a feeling every word. You let me be.
if I bring home your mind, you hang on every word I say, lose yourself in time. And mention all my name, will I ever know? Whichever road I choose, you will go. Երկրորդ ելույթ եւ իհարկե արդեն իսկ իր ձայնով եւ իր տեսակով տարբերվող Տամարա Խուբլարյան։ Ես հիշում եմ, երբ որ մենք չորսս քննարկում էինք, ես այս խումբը հենց այսպես էլ պատկերացրել եմ ի սկզբանե, որովհետեւ երբ որ ընտրում էինք տասնյակներ, մենք հասկացել ենք, որ պետք է հավասար ուժերով բաժանվեն այդ տասնյակները, որովհետեւ ինչպես որ 10 տղաները պետք է ունենան հավասար ուժեր, 10 աղջիկները, 10-ը 22-ից բարձր եւ խմբերը եւս, որովհետեւ
խմբերը եւս մասնակցում են հավասարազոր եւ պետք է հավասարազոր ուժ ունենան, բայց ես այստեղ տեսնում եմ, որ ուժը այդքան էլ հավասար չի, որովհետեւ ավելին է։ Ավելին է, որովհետեւ Տամարայի գեղեցիկ ձայնը, գեղեցիկ տեմբրը եւ The Steps Band-ը, որը որ այս ելույթում ինձ համար ամեն բան հարմոնիկ էր, այո, ռիթմից մի քանի տեղ դուրս, բայց այնքան գեղեցիկ լուծումներ եք տվել դուք արդեն իսկ ծեծված եւ շատ հայտնի երգին։ Ներկայացրեցիք ձեր cover տարբերակը, ձեր հետաքրքիր տարբերակը, ձեր ստավկաներով, չգիտեմ, ես այսպես եմ պատկերացնում այս խումբը։ Ես էլ եմ կարծում, որ խումբը ձևավորվեց, Թամարան ինչքան հիշում եմ Ստեփանավանից էր, Ստեփանավան բենդ կարելի անվանել, չէ, կրճատումն է, այո, ես տեսել հասկացա, Թամարան առանձինել էր գեղեցիկ երգում, բայց միաձուլվեց իմ կարծիքով այս խմբի հետ, իհարկե պակասում էր ընդհանուր ինչ-որ բան ավելի կուզենայի ձեր ելույթի մեջ լիներ, որտեվ էլի կարիքի ասած երաժիշները իրանց համար առանձին նվագում էին, այս դեպքում սոլիստը վարձել էր ձեզ, այդ տպավորությունը կար, կուզեմ, որպեսզի միախմբված ավելի ինչ-որ բան լինի, նույնիսկ համարի մեջ իրար հետ գոնե կոնտակտ ունենակ հետագայում, բայց խումբը, այս խումբը իմ կարծիքով հենց նոր ձևավորվեց։ Շնորհավորում եմ ձեզ, դուք ստացվեցիք, ստացվեց, շնորհավոր, ծնվեցիք, եվ այդ կրեատիվ լուծումները, Թամարա, դու ընդհանրապես փախած ես, լավ իմաստով, փախած երգչուհի ես, եվ շատ լավ ա դա, մենք այդպիսիներն ենք ման գալիս, որ այսինչ փախած, նոր շունչ, ամեն ինչը կրեատիվ էր այս անգամ, որը որ պակասես նախորդ, եւ ձեր խումբը լրիվ իր ափսեի մեջ էիք ձեր զգում, շատ հանգիստ եք այդ գարմոնյան կար, ոչ թե գարմոնյաների մեջ միայն, այլ ձեր մեջ էլ կար այդ կոնտակտը եւ այդ գարմոնյան եւ շնորհավոր։ Ես ուզում եմ, որ մենք այստեղ հրավիրենք նաև Ռաֆայելին, Ռաֆայել, խնդրեմ։ Կանգնեք այստեղ։ Եվ ուշադիր լսում ենք Գարիկ Պապյանին, խնդրեմ Գարիկ։ Տամարային ասեմ, բարի գալուստ, շնորհավորում եմ ելույթի համար։ Հիասքանչ ես երգում, շատ գեղեցիկ ես երգում, դու կարծեմ երաժշտական կրթություն չունես, երգով չես զբաղվել, չէ՞։ Բացառապես տաղանդի դրսևորում ենք, տեստում ենք այստեղ։ Կուզեմ խոսել The Steps Band-ի եւ Տամարայի համագործակցությունից այս պահին։ Ընկերներս նշեցին, որ համահունչ էր, ավելի համահունչ էր, քան Ռաֆայելի հետի ելույթը։ Ես կուզեմ ասել, որ դա իրականում ստեղծված տպավորություն է, ու ինչից է դա ստեղծվել, որովհետեւ երկրորդ գործիքավորման մեջ դուք վիճակից օրիգինալի չեք շեղվել, դուք ունեք ձեր ստավկաները, դուք ունեիք նոր գործիք, որը չկա օրիգինալի մեջ, բայց վիճակը, բլուզային այդ վիճակը, դուք չեք շեղել, դրա համար պահանջը ավելի քիչ է, քան երգից, որը Շիրխանիներ, որի վիճակը առանցքային փոխած էր, այնպես որ իրականում այդ տպավորությունն է, բայց եթե սա լիներ յուրահատուկ մոտեցում նաև այս երգին, նույն կարծիքն էի ունենալու, որովհետև դուք բոլորդ որպես երաժիշտ ամեն ամբողջ ընթացքում բոլորդ ուզում եք աչքի ընկնել որպես երաժիշտ, դուք մոռանում եք, որ դուք խումբ եք, ես մի խոսքով մի բան գիտեմ, եթե դուք այսօր անցաք կամ Տամարայի կամ Ռաֆայելի հետ, դուք ատելու եք ամեն մի օրը, որ մենք իրար հետ աշխատելու ենք, այդքան ես ձեր արունը խմելու եմ, անկեղծ եմ ասում, իսկ ինքը արուն խմողը, եկեք նախ եւ առաջ հասկանանք, The Step Band-ը քո երյակում է թե ոչ, առաջնային դա է պետք որոշել եւ պարզել։ The Steps
Ելնելով այն փաստից, որ ես իմ արչև հիմա ունեմ բենդի սոլիստի վերջնական պատկերացումը, այո, The Steps Band-ը իմ երյակում է։ Շատ լավ։ Առաջանում է երկրորդ հարցը։ The Steps Band-ը քո երյակում է Ռաֆայելի հետ, թե Թամարայի։ Ահա թե ինչու է հարցը։ Խնդրեմ, Գարիկ։ Սիրված ժողովրդական երգերին թարմություն տալու իմ երազանքը պահպանելով, բայց ցավոք այս պահին այդ հնարավորությունից ինքս ինձ զրկելով, մեծ ուրախությամբ ուզում եմ ասել, որ իմ երակում է Թամարան։ Եփարակ բարձր ծափարություններ ճանապարհում ենք Ռաֆայելին, Ռաֆայել։ Այսպես, Գարիկ, The Steps Band-ը քո երյակում է, դա նշանակում է, որ նստած խմբերից մեկը պետք է լքի նախագիծ, որ խումբը, դա կլինի IG խումբը, Alternativ. Bomba. Te. Nor ձևավորված տրիոն. Այո, թե ոչ, որոշի Գարիկ Պապոյանը, խնդրեմ, Գարիկ, սպասում եմ որոշումը. Ես կխնդրեմ հիմա ըմբռնումով մոտենալ իմ որոշմանը։ Որովհետև այն ինչ որոշում ես հիմա ընդունեմ, ես այս պահին չեմ կարող դա արդարացնել։ Միակ հնարավորությունս իմ որոշումը արդարացնելու հետագա համերգներն են։ Համար խնդրում եմ միշտ ապեք, մի քիչ ըմբռնումով մոտեցեք իմ որոշմանը, բայց խնդրում եմ, որպեսզի հիմա այստեղ գա կանգնի Գորա Արտակ և Արուսիկը։ Նա, մի վարկյան սպասեք, մի վարկյան սպասեք։ Ես կխնդրեմ, որպեսի The Steps Band-ը Թամարայի հետ զբաղեցնի իր տեղը հիմա, որտեղ որ նստած էին Արուսիկը և մնացած տղաները։ Ինչպես զբաղեցեք դուք։ Սիրելի Գոր, Արուսիկ և Արտակ։
Espanyol լինելով երևի իմ ամենաֆավորիտ խումբը ձեր ելույթից ելնելով լինելով այն վիճակում, որ ես Espanyol ամենա շատ ոգևորված եւ գոհն եմ այն կազմից մի խոսքով, որ ընդգրկված է ձեր խմբում եւ այն մասնակցությունից, որ ունեցել եմ այդ ամեն ինչի մեջ, միևնույնն է, ես տեսնում եմ, որ իմ պատկերացրածն ու այսօրվա ստացածը իրար հետ չեն համընկնում։ Ես ցավոք ձեզ այսպիսի բան պետք է ասեմ, այսօր ձեր խմբի ելույթից ես իմ մեջ, իմ մտքերում եւ իմ պատկերացումներում նոր խումբ եմ ձևավորել, որ կուզեմ ձեզ առաջարկեմ, ու եթե դուք կհամաձայնեք ինձ հետ, եվ ես ձեզ կտամ հիմա ժամանակ մտածելու, երբ որ դուք բեմից կիջնեք, ես խոստանում եմ, որ մինչև ելույթի վերջը, որ պահին դուք մոտենաք, բարձանաք բեմ, իմ մասնակիցներից որևէ մեկ, ով նստած է աթոռներին, կլքի աթոռը եւ այդ աթոռը կզբաղեցնեք, որպեսզի ես կարողանամ ստանամ այն, ինչ որ պատկերացրել եմ, չունենալով ոչ մի խնդիր ձեր սկզբնական ձևավորած խմբի հետ, որով դուք ներկայացել եք տղաներ այս պրոյեկտ, մեկ է, ես պատկերացնում եմ, որ այս խումբը պետք է լինի դուետ, որը բաղկացած է Արտակից եւ Արուսիկից։ Ես կհասկանամ լիովին, եթե դուք, անկեղծ եմ ասում, լիովին կհասկանամ, եթե դուք ինձ հետ չհամաձայնեք, բայց սա իմ պատկերացած խումբն է, որով ես պատրաստ եմ մտնել մրցակցության մեջ, անկեղծ, չունենալով ոչ մի ասելիք ձեր սկզբնական խմբին, ես ունեմ ձեզ առաջարկություն, եթե դուք կարող եք դառնալ իմ պատկերացած խումբը, ես իրոք խոստանում եմ ձեզ, որ մինչև համերգի ավարտը բարձանակվեմ, նստած խմբերից որևէ մեկը իր աթոռը կզիջի ձեզ։ Եվս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում ձեր այսօրվա ելույթի համար, մենք ունենք եվս մեկ ելույթ, դուք ունեք եվս մեկ երկ մտածելու համար, եկեք առանձին ծափարեն Գորին, Գոր, Գոր, ես շնորհակալություն եմ քեզ հայտնում, ինչի, որովհետև երբ որ դու եկար Արտակի հետ, ես գիտեմ ինչքան դու մեծ մասնակցություն ունես, որ քո Արտակի խումբը առհասարակ ձևավորվել է, որովհետև եթե դու չունենար այդ մասնակցություն, այդ խումբը չէր լինի, չէիք ներկայանա, չէր արթնանա այն գաղափարը, որի մեջ արթնացավ, չէր միանա Արուսիկը, եւ ես չէի ունենա իրոք քեզ համար այս պահին մի քիչ տհաճ, բայց այս պատկերացումը, որ ունեմ, ես քեզ իրոք շնորհակալություն եմ հայտնում այդ սկզբի համար։ Եթե դու կտաս հնարավորություն քո ընկերներին շարունակելու, ես կհասկանամ, եթե դուք ինքներդ կորոշեք, որ այդ հնարավորությունը դուք ուզում եք լինի ձեր երեքինը, ես կհասկանամ, մեծ ցավ կապրեմ, որ կկորցնեմ ձեր երեքին որպես խումբ, բայց ես թողնում եմ այդ որոշումը ձեր վրա։ Ծափարում ենք խմբին, ճանապարհենք, խնդրեմ ունեք ժամանակ մտածելու և որոշում հայացքը մենք ձեզ կպասում։ Ինչ մենք դու ընդդեղից մենք դեղից մեկը պիտի գնանք, չէ՞։ Հա, բայց չէ՞։ Դե ցանկանա, հազիվ ինքս է։ Ինչ կա խոսալու, ասում եմ, դա վարժելու։ Ո՞նց է գնանք, ինձ գնանք։
Ահ։ Նա սпасել էր անկեղծասած Գարիկ։ Ինչևից է։ Այո, խմբի ղեկավարը իրանք ունի կայացնելու ցանկացած որոշում։ Ծափար ենք, հա, Գարիկին։ Ես չգիտենք, կվերադառնա, կվերադառնան մասնակիցները դուետով, թե ոչ, ժամանակը ցույց կտա, բայց մենք դեռ պիտի լսենք ևս մեկ դուետ, դիմավորում ենք։ Ես անկեղ չէի սպասում, որ ինձ կարող է կանչեն, որտև ես իմ ելույթը կոնկրետ թույլ եմ գնահատում, այն փաստը, որ կանչել են, իմ մոտ շատ անսպասելի էր, էլի, դաժե շոկային էր, ես կասեի։ Շնորհակալ եմ այդ հնարավորության համար, որ ևս մեկ անգամ ինձ հնարավորություն տվել ցին, որ ապացուցեմ, որ կարամ ինչ-որ լավ ման անեմ, համ նախագծի պրոդյուսերին, համ երաժշտական պրոդյուսերին, որտև իրենք կոնկրետ մտնում են մեր դրության մեջ, էլ, այսինքն չոր տենց պրոդյուսեր ու մասնակից հարաբերություններ չի մարդկային հարաբերություններ ագնում, էլի։ Իմանալով ռեպերների առհասարակ կյանքը մեր պրոյեկտում ու ինչքան կարճ է դա լինում, երբ որ նրանք մենակով են լինում, որպեսզի այդ կյանքը երկարացնենք, մենք պատկերացեցինք, որ պետք է անպայման լինի վոկալ, պետք է լինի պինդ վոկալ, պետք է լինի ռեպին սազող վոկալ, պետք է լինի տաղանդավոր և գեղեցիկ աղջիկ այդ ամեն ինչի մեջ, և պատկերացեցինք, որ դա կարող է լինել Մարիամը։ Ես սպասում եմ, որ ինձ կկանչեն, չգիտեմ, գուշակում էի, որ ես պիսի դու էտ ալինելու հենց, որովհետև իմ… Հրամար, այր հետը սկրվում միշտ։ Հա։ Հա։ Բխի ինչ չէիր ասկանում ոչ մի տիպի։ Մենք են սկզբից ոչ մի տիպի իրար չենք ասկանում, իմ իջայլուց չենք արում լեզու կտնենք իրար, այդ վերջերս այն սկսել ենք տենց ասկանալ իրար ու տենց։ Երգում ենք Eminem, Rihanna, Monster, երգելու հետ կապված խնդիրներ չկան, հասկանում ենք իրար, եթե երկուսս էլ եկել ենք ստեղ ու պետք է աշխատենք, պետք է բնականաբար իրար հասկանանք, ուրիշ ձև չի կարող լինել, խոսանք։ Ու ոչ միայն Rihanna-ի Monster-ն ենք կատարելու, ես հենց անկեղծանում եմ, ինձ այդ կատարումը դուր չի գալի, ինչի համար, որովհետև հիփ-հոփի մասը ես թույլ եմ գնահատում, ես Eminem սիրում եմ, Eminem շատ հաճույքով լսում եմ, բայց այդ գործը կոնկրետ չեմ սիրում, որովհետև սրիշ կամ պապսա է, էլի շատ չափից դուրս պապսա է այդ երգը, չեմ կարում ես ինձ այդ բիտի վրա զգամ, այդ բիտի վրա տեքստը գրելուց ես ավելի շատ ուղեղս եմ աշխատասրել, քան ասեմ, որ ասում եմ ոգի եմ դրի գործի մեջ, դրա համար ես խոսացի Գիսանե Պալյանի հետ, ասացի մենք ունենք հնարավորություն ինչ-որ դրա այդ մեկտեղ ինչ-որ նոր բան անենք, ասաց եթե նենց բան կանեք, որ կարդարացնի իրեն, լավ բան կանեք, պրոբլեմ չկա։ Հա, այդ ուղությամբ ենք աշխատում, գիշերը չքնեցինք, նոր բան հավաքեցինք, նոր արանժերովկա ենք հավաքել, բերեցինք, ցույց տվեցինք, ստացանք Գիսանե Պալյանի հավանությունը, իմ լավ կատարումով եմ փորձել այդ հնարավորությունը արդարացնեմ, իմ ձգտումով, որ մարդիկ, ովքեր որ աշխատել են նենց անեմ, որ ես լինեմ այս նախագծում, չամաչեն նրա համար, որ իրենք ինձ կանչել են կամ փոշմանեն, որ կանչել են։ Հա, ես հիմա հիփ-հոփ եմ անում, բանչացեցի, ես էլ իմ պրինցիպները ունեմ տեղ-տեղ կա, ես չեմ ուզում ինչ-որ բաներ անեմ, բայց երբ որ ես եկել եմ այս նախագիծս, հստակ դիտակցել եմ, ինչ պետք է լինի ու ինչ եմ ես անելու։ Եթե մեզ ես հնարավորությունը տվել են, մենք պետք է ամեն ինչ անենք, որ ինչ որ մեզ սպասում են, արդարացնենք ու անպայման կարդարացնենք։ Խառնա
ջուրեր, դևեր ու ես լողոր կամ աչ կամ զապը ձեր կու ճանապարհն է վեր որտեղ ես ունեմ ընկերներ որ ձևավորել ենք, ես հիշում եմ այդ էմոցիաները և պատկերացումները, թե ում համար է քվեարկելու հեռուստադիտողը, որպիսի խմբեր ընգնեն իրեն, որպիսի այս խումբը ընգնի իր խումբ։ Այ, Էմանուել ջան, ես ողջունում եմ քեզ, որովհետև այս եթերաշրջանում առաջին անգամ եմ քեզ տեսնում, նախորդ եթերաշրջանում ես քեզ առհասարակ անընդհատ պատկերացնում էի բեմում, բայց մի երկու անգամ առիթ եղավ, որպիսի քեզ հրավիրեմ, դու գաս և Նարեկ Վարդանյանի հետ ելույթ ունենաս, ցավոք այն սխալը, որը կատարեց այն ժամանակ Գարիկը, որ չընգրկեց քեզ խմբերից որևէ մեկում, այս անգամ այդ սխալը արդեն ուղղված է և դու այստեղ ես, որովհետև դու
էներգիատ այնքան պայթուցիկ է, որ Մարիամ ջան, խնդրում եմ, վարակվիր այս գժից, որովհետև այնքան էներգիա ունի, դու էլ ունես շատ գեղեցիկ ձայն, շատ գեղեցիկ ձայն, որովհետև այդպես էլ Էրիկի Մուրազը չիրականացավ և նա չտեսավ քեզ աղջիկների խմբում, բայց դու խմբերում ես և մեր նախագծում ես Էմանուելի հետ, չգիտեմ, դուք հրաշալի խումբ եք, դուք էներգետիկ խումբ եք, դուք այն խումբն եք, որը որ ես տեսնում եմ այս նախագծում և Գարիկ, այո. Կարծես Անդրեն ամեն ինչ ասեց, նույնիսկ իմ փոխարեն ասեց ամեն ինչ, իսկապես սկզբում այնպես է եղել, որ տասնյակներին քվեարկելու ժամանակ ես Մարիամին միանշանակ իմ տասնյակի մեջ տեսնում եմ ու շատ եմ ափսոսացել, մինչ օրս ափսոսում եմ, որ նա այդպես էլ տասնյակում չհայտնվեց։ Քո տասնյակում, չէ, աղջիկների տասնյակում, դու չգիտեր, աղջիկների տասնյակը քոնը կգնի։ Աղջիկների տասնյակում չհայտնվեց, կարճուն, ես ուզում եի նա շարունակեր, բայց ցավոք սրտին նա դուրս մնաց։ Նա շարունակում։ Այսօր ես ուրախ եմ շատ, որ դու շարունակում ես, իսկապես կարճունի, որ դու տասնյակում ես, հետո աղջիկների տասնյակում, հետո իմ աղջիկների տասնյակում։ Դու այսօր բեմում ես X Factor-ի, այն էլ մի շատ լավ տղու է, ով իսկապես, ինչպես Անդրեն ասաց, ոչ միայն քեզ պետք է վարակի, այլ վարակեց մեզ բոլորից, ու մենք, ու ես սկսեցի սիրել հայկական ռեփը, շնորհակալություն։ Ով եք դուք, Էմանուել, դու երևույթ ես, ես չգիտեմ, ոնց մենց քեզ առաջ չգիտեինք, մինչև ես, դու ուղղակի հրաշք ես, գիտես ինչ ես դու հրաշք, բացի տաղանդից այդ ամեն ինչը դու մեջն ես, դու դու ես և եսպես, կանգնած տեղդ անգամ դու ես, ոչ մի բան չես անում, դու այնպիսին ես, ոնց որ դու կաս, և X Factor հենց դրա մեջը, հասկանում ես։ Շնորհակալ եմ։ Մարիամ ջան, իսկ դու հիանալի երգչուհի ես, ես հիշում եմ քեզ, բոլորս քեզ հիշում ենք, և ես տանդեմի մեջ, մեկը պետք է տանի, մեկը պետք է գնա հետևից, չի կարա, երկու ացենց գիշ, արդեն շատ կլիներ, ես տանդեմը հիանալի է, նոր շունչ է, և նման երևու դեր չի եղել, հուսով եմ, երկար տարիներ դեր չի լինի, մնացեք։ Լավ խոսքեր լսեցին Գարիկ, այս խմբի հետ կապված, բայց որոշողը միևնույնը դու ես, այս դու ետը քո երկրակում է, թե այսքան եզրափակչում է, թե ոչ։ Սիրելի Մարիամ, չեմ կարող չհիշել, ինչքան քո դեմքը տխրեց է, որ ես քեզ ասացի, որ դու լինելու ես մի խմբի մեջ Էմանուելի հետ, ու չեմ կարող չհամեմատել հիմա քո ժպիտը այդ քո տխուր դեմքի հետ, եթե որ դու արդեն մի խմբի մեջ ես Էմանուելի հետ։ Սա ինձ հուշում է, որ որոշումը շատ ճիշտ է եղել ու ճիշտ է, որ մենք քեզ ժամանակ տվեցինք մտածելու, փորձելու, հասկացնելու։ Էմանուելը շատ երկար չէր կարող դամորանալ։ Գիտեմ։ Ես փորձերից քաջատեղյակ եմ, գիտեմ ինչքան ձեր փորձերը չի ստացվել, որովհետև Էմանուելին դուր չէր եկել այն փաստը, որ դու միանգամից չես փշաքաղվել այն նորությունից, որ դու Էմանուելի հետ մի խմբում ես, և երկար ժամանակ ձեր փորձերը չէր կայանում։ Այնուամենայնիվ ոչ մի կաթիլ չեմ փոշմանում, որ երբևէ ունեցել եմ հնարավորություն Էմանուելի հետ աշխատելու, և չեմ աշխատել, իրոք չեմ փոշմանում, ճիշտ եմ արել, որ չեմ աշխատել, որովհետև ես կարծում եմ, որ ամեն ինչին կա իդեալական ժամանակը, ու ես շատ ուրախ եմ, որ այսօր ես իմ պատկերացմամբ տեսնում եմ
Emanuel-ի եւ Մարիամի խմբի իդեալական կոմբինացիան, որ այսօր տեսանք։ Չեմ կարող չնշել, որ նույնիսկ իմանալով, որ ձեր փորձերը որոշ ժամանակ չեն կայացել այնպես, որ պետք է կայանային, միևնույնն է, չեմ կարող չնշել այն աշխատանքը, որ տեսա բեմում, թե տեքստերի մասով, որ յուրահատուկ հատուկ գրել ես այս երգի համար, թե գործիքավորման մասով, որը չեմ լսել եւ ենթադրում եմ, որ առաջին անգամ էր տեղի ունենում, երևի գործիքավորել էիք։ Գործիքավորումը ընկերս էր կատարել, առաջի փուլում, որ նշել էի Hot Boys Beats-ը, Արտուրը Կարապետյան կոնկրետ, որի համար ես շատ-շատ շնորհակալ եմ իրան, հատուկ ծափահարություններ իրան։ Ապրեք ձեր աշխատանքի համար, ինձ կներեք, որ ես այս ուրախությունը, որ իմ մեջ զգում եմ, որ ձեր պես հիմա խումբ է ելույթ ունեցել ու իմ խմբի կազմը, չեմ կարողանում ուրախ արտահայտել, որովհետև ամեն եկող այոյի հետ ինձ մոտ գալիս է մի հատ ոչ, որը գալիս է ձախից, անկեղծ արդեն այն պահը չի, որ ես հեշտ կարողանամ այդ որոշումը կայացնել։ Բայց այնուամենայնիվ, Գարիկ, աբսուրդ հարց է, բայց հարցն եմ էլի։ Այնուամենայնիվ ես այդ ցավի միջով եւս մեկ անգամ կանցնեմ։ Ստիպված, այո։ Մարիամ եւ Էմանուել, դուք ինձ երեք ունեք։ Շնորհավորում եմ։ Մանուելը եւ Մարիամը երյակում են։ Իսկ դա նշանակում է, որ նստած խմբերից մեկը պետք է լքի նախագիծ։ Նույն հարցը. Ով։ Դա կլինի Հայջին։ Դա կլինի ալտերնատիվ կոմբո։ Դա կլինի The Steps Band։ Ահա թե ինչու են հարց։ Ինչպես միշտ բարդ որոշում, բայց ինչ արած, Գարիկ, սպասում եք։ Դալիչ առաջարկում է տարբերակներ, բայց որոշումը միայն Գարիկին։ Գարիկը մտածում է։ Եվ այսպես, ես փորձում եմ իմ որոշումը ինքս իմ մեջ տրամաբանեմ, տրամաբանություն գտեմ դրան ու հասկանում եմ, որ չէ, այս տեսակի որոշումները տրամաբանության հետ կապ չունեն։ Խնդրում եմ, զելի հերուսադիտող հանդիսատես, մի տրամաբանությունից ելնելով բացականչություններ արեք։ Այս ամեն ինչ իրականում շատ զգայական ֆոնի վրա է կատարվում։ Կան որոշումներ, որոնք իրոք, եթե երկար մտածես, կարող է ուրիշ բան որոշես, եթե էմոցիաներից ելնելով որոշում կայացնես, ուրիշ որոշում կարողանաս կայացնես, ես չգիտեմ, անկեղծ ասած, այնուամենայնիվ ես կուզեմ նշել նաև, որ խմբերի վերջին ելույթը հենց նոր ավարտվեց, և այստեղ ցավոք չեկան Արտակը և Արուսիկը։ Որոնց ես առաջարկել էի որպես խումբ գալ, և չեմ թաքցնի կասեմ, որ շատ եմ ուզում, որպեսզի նրանք որպես խումբ, որպես դուետ այստեղ ներկայանան։ Բայց մենք դեռ սպասում ենք, չէ՞, ես չգիտեմ։ Մինչև որոշումը կասեմ, թե իմ խմբերից որ խումբն է այս պահին լքում, համ մի քիչ ժամանակ կունենամ մտածելու, համ
կուզեմ խնդրել, որպեսզի Արտակը գոռե Վարուսի կգան, եւ եթե հրաժեշտ են իրենց տալու, հրաժեշտ են գոնե դեմից։ Գոնե իմանանք ինչ են որոշել իրենք։ Եկեք ծափարենք եւ դիմավորենք։ Գոր, Արտակ եւ Արուսիկ։ Ինձևս մեկ անգամ կներեք, որ ձեզ դրեցի այդ բարդ իրավիճակի մեջ։ Այնուամենայնիվ ես ունեմ իմ առջև ամիսներ շատ դժվար աշխատանքի եւ շատ բարդ մրցույթի, որտեղ ես պետք է մտնեմ պինդ, ուժեղ եւ արագ կողմնորոշվող մասնակիցների հետ։ Խնդրում եմ ինձ ասեք ձեր պատասխանը, քանի որ ձեր պատասխանից կախված է հիմա իմ որոշումը կապված մնացած խմբերի հետ։ Ես գնալու եմ դեպի այդ փուլը։ Արդյոք կգաք դուք ինձ հետ, կախված է ձեր պատասխանից։ Ես միանշանակ ասում եմ, եթե իրանք երկուսով մնան, մինչև ֆինալ հասնելու են։ Բայց այդ իրա սեփական կարծիքն է։ Մենք երեքով մեր գաղափարները, մեր նպատակները, ամեն ինչ նույն տրամպլինն է, նույն տեղն է տանում։ Դրա համար ես չեմ կարող առանց Գորի այդ նույն տրամպլինը շարունակեմ կամ առանց Արուսիկի։ Արուսիկը մեր այդ նորա, բայց Արուսիկն էլ է մեր արդեն, ու ես առանց իրանց, ոչ առանց Գորի, ոչ էլ առանց Արուսիկի կյանքի այդ նպատակները չեմ պատկերացնում։ Դա բայց ես ձեզ ասեմ, որ ձեր հաջողությունը նաև Գորի հաջողությունն է լինելու, վստահ եմ։ Որ ճիշտ եմ ասում, խնդրեմ միկրոֆոն։ Ես ուզում եմ մի բան ասել, սառը դատելով ու չտաքանալով, չտրվելով էմոցիաներին, ու իրականում ես երկու ես երկի բարերը թույլ է, ես այնպես չեմ կարողանում գրել ռեփ, որովհետև այս արանժիրովկի վրա, երաժշտության վրա չկա ռեփի հատված, չկա գործի խավորում, չկա հնարավորություն անելու այդ ամենը, ու այս սիրային թեմաները իմը չի, ես իմ ներսից չեմ անում այս ամեն ինչը։ Չգիտեմ, դուք որոշեք։ Գոր, որնա քո թեման։ Էմանուելի ասած շատ պուպսիկ երկա էլի, ես տենց չեմ։ Պուպսիկ իրավիճակներից վերադառնանք իրականություն։ Գարիկ, դու լսեցիր տղաներին։ Ես հասկացա Գորի ասածից, քաջ գիտակցելով, որ ապագայում մեծամասնությամբ սպասվելու են հենց այսպիսի երգեր, ու ոչ թե որտեվ ես եմ այդպիսի երգեր սիրում, այլ այդպիսի երգերն են հիմնականում մրցույթի երգեր լինում, ուպսիկ երգեր են լինում մրցույթի երգեր։ Դու ինձ ոնց որ հենց նոր գոր ասեիր, որ ես նույնիսկ եթե բոլորով անցնենք, ես չեմ կարողանալու սա անեմ։ Ես կարողանամ, ես արել եմ այսօր լավ ու արել եմ այդ թեմայի մեջ շատ լավ իմ կարծիքով, բայց իմը չի այդ ամեն ինչը հասկանում, ուրիշ բանը, ինչքան է պրոֆեսիոնալիզմ, ես փորձել եմ այդ ամեն ինչը ապրեմ, ինձ վառելով այդ տեքստը գրել եմ ու թվում է մի կուպլետ, բայց ես 5 ժամ այդ տեքստը գրել եմ ու մշակել եմ այդ ամեն ինչը։ Ճիշտ տվորոշում։ Գոր ջան, ես շնորհակալ եմ, որ դու քո իրոք անկեղծությամբ ապացուցեցիր ինձ, որ իմ պատկերացածը ձեր խմբի մասով ճիշտ էր։ Ես էլ քեզ չեմ պատկերացնում այս խմբի հետ։ Դրա համար եւս մեկ անգամ առաջարկում եմ նոր խումբ, պատասխան արդեն իմանալով, դուք որոշում եք ոչ։ Շնորհակալ եմ ձեզ ձեր ելույթի համար։ Սարում եմ։
ճանաչում քաղացի։ Բորի։ Գարիկ, ես հասկանում եմ, որ դժվար է քեզ այս պահին։ Նաև մտածում եմ, որ սխալ որոշում կայացրեցին։ Ինձ թվում է հանդիսատես ինձ հետ համաձայն, իսկապես ափսոս, բայց ինչերից է։ Ես գոնե չեմ կարող ասել ուրախ եմ, ամեն դեպքում լավ եղավ, հանգիստ եմ, որ ունեցա հնարավորություն գորից նույնպես հասկանալ, որ տպավորությունը, որ սա Իրանը չէ, միայն իմ մոտ չէր, այլ նաև հենց իր մոտ էր, որտև նա նույնպես ասաց, որ շատ բարդությամբ և իրեն ճղելով է ամեն ինչի մեջ փորձել տեղավորվել, և դա բեմ է, զգացվում է։ Վերադառնանք Էմանուելի և Մարիամի գեղեցիկ ելույթին, մարդկանց, ովքեր տեղավորվեցին այս ամեն ինչի մեջ, իրենք նախագծում են, չէ։ Ենք նախագծում են։ Նույն հարցով է լքում նախագիծը։ Որ խումն է իրենց տեղը զիջելու Էմանուելին և Մարիամին։ Դա հայ ջի խումն է։ Դա ալտերնատիվ խումն է։ Թե Steps խումն է։ Եվ լսում ենք ես գարի քնթան։ Վերջին երևի թե ամենաբարդ որոշում։ Իմ խումբը ցավոք շատ ցավոք իմ խումբը լքում է, իմ խումբը լքում է հայ ջի խումբը։ Հայ ջին ենք բարձր ծափարում։ Եվ ճանապարհում ենք, հայ ջի, շնորհակալություն ձեզ մասնակցության համար, գիտնայք և պարոնայք, հայ ջի։ Շնորհակալ ենք ամեն դեպքում։ Գարիկ Պապոյանը ձևավորեց եզրափակիչ փուլի թիմը և հաջորդ կիրակի մեզ սպասում է էլ ավելի հետաքրքիր և էմոցիոնալ փուլ, որտեղ մյուս ժյուրի անդամները վերջնական կձևավորեն իրենց երյակները։ Այսօր այսքանը, X-Factor, երբ խոսքերն ավելորդ են, առայժմ, bye!